Աշխարհում կանայք կատարում են աշխատանքի 66%-ը, արտադրում մթերքի 50%-ը, բայց վաստակում եկամուտների 10%-ը, ուտնօրինում սեփականության ընդամենը 1%-ը։ Apple, Google, General Motors եւ եւս 500 կազմակերպության շրջանում 2008-ին անցկացված հետազոտությունը ցույց է տվել, որ այն կազմակերպությունները, որոնց վարչության մեջ կանայք գերակշռում են, մյուսներից շատ ավելի մեծ ֆինանսական հասույթ են ունեցել։ Հայաստանում 2010-ին գործատուների 12%-ն են կանայք եղել, կամ 1000 զբաղված կանացից միայն 1-ը։ 2011 թվականի կեսերին աշխարհի 28 երկրներում կանանց ներկայացվածությունը խորհրդարանում 30 կամ ավելի տոկոս է կազմել։ Այսօր մեր ազգային ժողովի անդամների 9%-ն են միայն կանայք։ Հայաստանցիների մոտ կեսը, 53%-ը, նշել է, որ կնոջ համարտն այն տնտեսուհի լինելը հավասար է աշխատելու։ Իմիջայլոց նույն կարծիքին է կանանց մոտ կեսը։ Նրանց 47%-ն են կարծիքին է, որ աշխատելը անկախություն ձեռք բերելու ամենալավ միջոցն է։ 2010-ին Հայաստանյան 3 ընտանիքից 1-ը կինն է գլխավորել։ Հետաքրքիր է մեկ այլ փաստ. ամսական ծախսերը 1 շնչի հաշվով։ Գրեթե նույնն են եղել տղամարդկանց եւ կանանց կողմից գլխավորած ընտանիքներում, չնայած նրան, որ կանայք ամսական միջինը մոտ 3 անգամ ավելի քիչ աշխատավարձ են ստացել։ Կանանց կողմից գլխավորած յուրաքանչյուր 10 ընտանիքից 4-ը աղքատ է եղել։ Իսկ եթե տանը կան միջև 6 տարեկան երեխաներ, աղքատության մակարդակն ավելի բարձր է՝ 10 ընտանիքից 6-ը։ Մենք ավելիին ենք աճանում։